Վերջերս որոշել էի մազերիս փոփոխություն անեի, թե գույնի և թե տեսքի համար։ Մի տեսակ պակասում էր փայլը, որակը, ուզում էի մազերս լիներ հարթ և խնամված։ Եվ ես գտա մի հրաշք գեղեցկության սրահ՝ Suze Beauty Bar։ Այստեղ աշխատում են շատ լավ մասնագետներ, դե սպասարկման մասին էլ չխոսեմ։ Ես ծանոթացա Սյուզաննայի հետ, ով հրաշք մասնագետ է, մեծատառով մարդ կարող եմ ասել։ Ըստ մազերիս որակի Սյուզաննան որոշեց, որ պետք է մազերս կատարի կերատինային խորը խնամք։ Միասին որոշեցինք, թե որ տեսակի կերատինը պետք է օգտագործենք իմ մազերի համար։ Արդեն ամառ է և ես չեմ ցանկանում մազերս ֆենել հարթուկով կամ ֆենով։ Սյուզաննան աշխատում է միմիայն բարձրորակ նյութերով և ինձ համար ընտրեցինք Viscoso բրենդի բարձրորակ նյութերը, որը հայկական արտադրանք, գրեթե չի պարունակում քիմիական նյութեր, բացարձակ հոտ չկա, բայց իմ ապահովության համար Սյուզաննան ինձ տվեց դիմակ։ Եթե ցանկանում եք հետագայում մուգ մազերից անցնել բաց գույնի մազեր, ապա ձեզ խորհուրդ կտամ անել կերատին։ Տեսեք իմ մազերի գույնը։ Սյուզաննան աշխատում է շերտ առ շերտ։ Իսկ Սյուզաննան այնքան բարձրակարգ ինձ սպասարկեց, տեսեք, պիցցայով, սուրճով, ամեն ինչով։ Իսկ հիմա արդյունքը տեսեք, փայլը, հարթությունը, էլաստիկ մազեր ունեմ ես։ Անչափ շնորհակալ եմ Սյուզաննայից։